Հայրենիք հեռուստաընկերության եթերում իր աշխատանքն է սկսում դուրել լատվականը, բարև ձեզ։ Հունվարի 29-ին Ստեփանակերտ վերադարձավ Հայաստանում մնացած Արցախցի երեխաների եւս մեկ խումբ, նրանք հայտնի պարային խմբի անդամներն էին, վերադառնում էին միջազգային մրցույթից։ Հաջող ելույթի արդիվ շնորհավորանքներ ստացան ավելի քան 1.5 ամիս սպասումից հետո, պատմում են Արցախի մեր գործընկերները։ Ավելի քան 1.5 ամսվա բաժանումից հետո մի խումբ ծնողներ ու հարազատներ մենք ենք մեր սարերը հուշակոթողի մոտ են դիմավորելու ասպարես պարային ստուդիայի սաներին։ Տագնապի ու վախի զգացողությունը մինչև վերջին վարկյանը ստիպում է անհանգստանալ։ Գայանե Հակոբյանը Մարտունու շրջանի Բերթաշեն համայնքից է հասել Ստեփանակերտ, որ րոպե առաջ տեսնի դստերը։ Սիլվա Հովանիսյանն էլ թոռանը խոստացել էր անձամբ գալ ու դիմավորել։ Այնտեղ երեխաները լավ նայում էին, ճիշտ է։ Ամեն ձևի ապահով էին, բայց միևնույն է, կարոտը սպանում եմ արդեն։ Ինչքան լավ ասես, ծիծաղի սորդ լավ անցկացնես մեկ ամեն օր, տրամադրությունը այն չի, միտքը միշտ երեխայի հետ է։ Ճիշտ ակապվում էինք, ամեն օր խոսում էինք իրանց հետ, բայց մեկ էլի։ Հիմա շատ ուրախ ենք, չափից շատ հուզված ենք, որ վերջապես մեր երեխաները տուն կհասնեն։ Ամեն օր երեխայից հետ զրուցում եմ, ասեմ, բաբո, մատաղ լավ ալինելու, ճանապարհը բացվելու ա, գալու ես, կմաղթեմ բոլորին խաղաղություն, ճանապարհը բացվի, պատերազմը չլինի, բոլորը լավ լինի։ Պարախմբի անդամներին և իրենց պարուսույցին անհամբերությամբ սպասում էին նաև ստուդիայի մյուս Արցախում մնացած աշակերտները, փուչիկներով ու նվերներով են եկել։ Իվերջո թիմը ոչ միայն 1.5 ամսվա սպասումից հետո է վերադառնում, այլև հաղթանակով, այն էլ միջազգային մրցույթից։ Սպասում ենք իրենց գալուն, անհամբեր ասում ենք, որ շատ ենք իրենց կարոտել, այս պահին ես հուզված եմ և կարոտած, անհամբեր սպասում եմ նրանց գալուն։ Զբաղեցրեցինք 4 հատ առաջի տեղ, ետ գալուց արդեն ճանապարհին իմացանք, որ փակվել է ճանապարհը, ու մնացինք մի 7 ժամ դրսում, մտածելով, որ կբացվի ընդամենը մի քանի ժամվա գործը, հետո ազգացանք, որ դեռ երկար է շարունակվելու, գնացինք հյուրանոց և հենց առաջի օրվանից էլ մնացինք։ Պարային խումբը անփորձանք Ստեփանակերտ հասավ։ Ուրախ են, որ չնայած Վրաստանում կայացած մրցույթին մասնակցել են դեկտեմբերին, բայց հաղթանակն այսօր նշում են Արցախում։ Ամեն ինչ խառնվել է, բոլոր զգացողություններս, կարոտը, ուրախությունը բոլոր իրար են խառնվել։ Այսօրվա դիմավորվածը ուրիշ է, որովհետև երկար ժամանակ բացակայել եմ, չեմ տեսել ոչ մեկին, որովհետև եթե գնում ենք մրցույթ, տևում են ընդամենը մեկ շաբաթ, իսկ այս պահ արդեն 40-ից ավել օր է, որ ես գտնվում եմ բոլորից հեռու։ Խմբի պատասխանատու պարուսույց Լարի Ավանեսյանը նշել է, որ երկար ժամանակ չէր համակերպվում այն մտքին, որ սեփական հայրենիք հասնելու համար պետք է թույլատվություն Ադրբեջանից, և սա այն դեպքում, երբ անընդհատ պատերազմում ես այդ երկրի հետ։ Սակայն կար պատասխանատվություն երեխաներին անվնաս տուն վերադարձնել, ինչն էլ կատարվեց Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ և ուղեկցությամբ։ Ցավոք սրտից այսօր չեն կարողացել մեր հաղթանակը նշել, քանի որ Արցախում չէինք և նման պայմաններում ընդհանրապես հնարավոր չէր հաղթանակը նշելու մասին մտածել։ Այսօր ուրախ եմ, որ շատ լավ տուն վերադարձանք, ոչ մի խնդիրներ չկան, երեխեքի հետ կապված բոլորը առողջ են, բոլորի տրամադրությունը բարձր է, որովհետև վերջապես միավորվեցին իրենց ծնողների հետ, փառք Աստծո, որ մեր աղոթքները տեղ հասան և ամենալավ պայմաններում համեմատած մյուսների հետ նորմալ տուն ենք հասել։ Փակ ճանապարհի երկու կողմերում բազմաթիվ ընտանիքներ շարունակում են կիսված մնալ։ Անի Ավանեսյան, Վլադիմիր Հոլովչենկո, Օր Լատվական։ Քաջարանի մի խումբ դպրոցականներ մասնակցել են ռեժիսորական դասընթացների և կարճամետրաժ ֆիլմեր պատրաստել։ Նրանք փորձել են 1 րոպեվա ընթացքում ներկայացնել իրենց հուզող խնդիրները։ Չի բացառվում, որ այդ գործերը ցուցադրվեն որևէ կինոփառատոնում և մրցանակներ ստանան։ Մանրամասները ռեպորտաժում։ Տասնհինգամյա Միլենան 1 րոպեանոց ֆիլմով հաղորդագրություն է ուղարկում ծնողներին ու դեռահասներին։ Ընտանեկան վեճերը երեխաներին ստիպում են կտրուկ քայլերի գնալ։ Ասում է, թեման ընտրել է, ինչ առաջինն է մտքով անցել։ Հենց հիմա էլ երեխուս հետ կգնա։
Եվ որ երեխան արդեն գալիս է տուն եւ ելի լսելով իրենց ծնողների վեճը, այլևս չի ուզում այնտեղ մնալ եւ ցանկանում է հեռանալ, եւ ինձ թվում է երեխան ճիշտ որոշում է կայացրել, որպեսզի ծնողները հասկանան եւ գիտակցեն իրենց խալը եւ փորձեն այլևս այդ վեճերը դադարեցնել։ Քեզ ինչ եմ անում։ Պետք է կարողանալ կներես ասել ժամանակին, վստահ է 14-ամյա Միլենան։ Սեփական փորձից է ասում, իր պատրաստած կարճամետրաժ ֆիլմի հերոսը հենց ինքն է, ասում է ներողություն խնդրելուց չի խուսափում։ Մի անգամ իմ ընկերներից մեկը շատ վատ խոսաց ինձ հետ, ես սպասում էի, որ ինքը կներես կասի, կհասկանա իր սխալը, ու ինքը արեց դա, ու հենց դրա համար ես որոշեցի այդ գաղափարի շուրջ ֆիլմ նկարեմ։ Շրջակա միջավայրի նկատմամբ վերաբերմունքի մասին էր Լուիզայի ու Կատրինի պատրաստած անտարբերություն ֆիլմը։ Առանց հասկանալու դեն են նետում ծխախոտը, եւ մենք այդ ֆիլմը փոստեցինք ասել, որ պետք չէ դեն նետել, քանի որ բոլորիս ոչ ոք պարտավոր չէ մեր հետևից հավաքել։ Մաքուր պահենք մեր քաղաքը, սիրենք եւ մաքուր պահենք մեր քաղաքը։ Մենք ընտրեցինք կլուբի առաջը, քանի որ մեր բոլոր պատանիները եւ մեծերը հավաքվում են այստեղ երեկոյան եւ այնտեղ շատ աղբ են թափում, եւ դրանով մենք ուզում ենք ցույց տալ, որ պետք չէ աղտոտել մեր շրջակա միջավայրը։ Կարճամետրաժ, բայց բովանդակալից ֆիլմերը ստեղծվել են Մարթա բարձրագույն արժեք է ծրագրի շրջանակում։ Քաջարանում կազմակերպական հարցերը իր վրա էր վերցրել Մշակույթի պալատի աշխատակազմը։ Լիլի Դավթյանի խոսքով ջանք չեն խնայել երեխաներին ոգևորելու համար։ Քաջարանը առհաս բաց հարթակ է բոլոր տաղանդավոր մարդկանց համար, ովքեր կարող են մեր երեխաներին տալ հմտություն, գաղափար, գիտելիք եւ այլն։ Եվ սա, ինչպես տեսակ դուք, Մարթը բարձրագույն արժեք է։ Այո, երեխաները թող իրանք իրենց մարզային խնդիրները, ինչու՞ չէ, բարձրաձայնել, չոր նկար, տեսակ դուք, տարբեր ֆիլմեր, տարբեր գաղափարներ, տարբեր մտքեր, ինձ անկեղծ ասած իրանց շատ դուր եկավ իրանց մտքեր, որ իրանք տեսեք ինչեր կարող են մտածել ու մեկ րոպեանոց ֆիլմ նկարահանել։ Ֆիլմերի դիտումից ու քննարկումից հետո մասնակիցներին տրվեցին հավաստագրեր։ Մարթա բարձրագույն արժեք է ծրագիրը Սյունիքի մարզում իրականացրել է բաց հարթակ հասարակական կազմակերպությունը Եվրոպական միության ֆինանսական աջակցությամբ։ Մարզի բոլոր քաղաքների դպրոցականներ են մասնակցել դասընթացներին ու փորձել հասկանալ կինոյի լեզուն։ Չի բացառվում, որ այդ գործերը ցուցադրվեն որևէ կինոփառատոնում ու մրցանակ շահեն։ Եղեգնաձորի մանկապատանեկան մարզադպրոցը համայնքապետանի աջակցությամբ Մալիշկայում անցկացրեց հունահռոմեական ոճի ըմբշամարտի առաջնություն նվիրված բանակի օրվան։ Պատանի ըմբիշներից ուժեղագույները պարգևատրվեցին պատվոգրերով և հուշամեդալներով։ Մանրամասները տեսանյութում։ Բայոց դորձի Տիգրանը ուժերը կենտրոնացնելով, մարտարվեստի դասերին ստացած գիտելիքները իմի վերելով փորձում է հաղթել հակառակորդին։ Ընդամենը 1.5 տարի ըմբշամարտով զբաղվող տղան մրցաշարին ամենայն լրջությամբ է պատրաստվել։ Ես տարիս եմ պարապել, 3 մրցաշար եմ անցկացրել, 3-ին էլ հաղթել եմ ու գրավել եմ առաջին տեղ։ Ես ավելի շատ եմ զարգանում, ավելի շատ եմ մարդկանց ճանաչում ու ավելի լավ եմ մարզված։ Մալիշկայի մարզադպրոցում հայոց բանակի օրը նշանավորվեց Վայոց Ձորցի պատանի ըմբիշների մրցապայքարով։ Մարզի համայնքներից մի քանի տասնյակ մարզիկներ հավաքվել էին մեկ հարկի տակ, մրցակցին գորգին սեղմելու, ունեցած հնարքներն ի ցույց դնելու և նաև այս կերպ հարգանքի տուրք մատուցելու հայրենիքի պաշտպանության համար զոհված տղաների հիշատակին։ Եղեգնաձորի մարզադպրոցը համայնքապետարանի աջակցությամբ կազմակերպեց հռոմեական ըմբշամարտի մրցաշար նվիրված հայոց բանակին։ Մրցաշարին մասնակցում էին 50-ից 60 մարզիկներ։ Մրցաշարի նպատակն է ֆիզիկապես պատրաստված առողջ երիտասարդությունով ապահովել հայոց բանակին։ Առողջ մրցապայքարով ընկերներին ոգևորելու մթնոլորտում անցավ հունահռոմեական ոճի ըմբշամարտի մրցաշարը։ Պատանիների ելույթները ցույց տվեցին, որ առաջիկայում ֆիզիկապես կոփված տղաներ կհամալրեն հայոց բանակի շարքերը։ Իսկ պատվանդանին կանգնած ուժեղագույները պարգևատրվեցին համապատասխան մեդալներով և պատվոգրերով։
Խաղու պար մանկապատանեկան երկերի ժողովածուի շնորհանդեսը կայացավ նաև Կապանում և Քաջարանում։ Արվեստի և երաժշտական դպրոցներում շատերն էին լսել ժողովածուի հեղինակ Զարա Պետրոսյանի մասին, իսկ շնորհանդեսը լավ առիթ էր ծանոթանալու և փորձի փոխանակման համար։ Մանրամասները տեսանյութում։ Օրերս Սյունիքի մարզում էր երգահան, պրոդյուսեր, ռեժիսոր Զարա Պետրոսյանը։ Նա ներկայացրեց իր մանկապատանեկան երգերի «Խաղու պար» նոր ժողովածուն, որում ամփոփված է տարիների աշխատանքը, իսկ դա հնարավոր դարձավ Հովանավորի աջակցությամբ։ Գրքի տպագրությունը ֆինանսավորել է Քաջարանի պղնձամոլիբդենային կոմբինատը իր կրթական ծրագրերի շրջանակներում, ու այդ է պատճառը, որ ես դեղ եկել եմ ու շատ ուրախ եմ, որ ունեցա այդպիսի հնարավորություն։ Այն կրակ, այն արևը, որ տեսա որոշ երեխաների աչքերում, ինձ համար դա շատ բավական էր, հասկանալու, որ դա ընդունված է և սպասված է։ Դասատունների արձագանքից ես հասկանում եմ, որ իրոք այդ ֆորմատը շատ սպասված է։ Տիկին Պետրոսյանը այցեր է կատարել Քաջարանի արվեստի և հանրակրթական դպրոցներ, ինչպես նաև Կապանի թիվ 1 երաժշտական դպրոց, որտեղ վարպետաց դասեր է անցկացրել գործընկերների հետ, ծանոթացել սաների կարողություններին։ Քննարկվեցին նաև հետագա համագործակցության հնարավորությունները։ Արդյունքը մենք կտեսնենք արդեն փառատոնում, երկի համահայկական փառատոնին, երկհավասք փառատոնին, որտեղ մենք կհանդիպենք ու կտոնենք երկի տոնը։ Դա ինձ համար երկի տոն պետք է լինի, որտեղ ես ուզում եմ մասնակցեմ Հայաստանի բոլոր շրջաններից երեխաները, պատանիները, ինչու չէ, և նաև մեծերը։ 24 ստեղծագործությունից բաղկացած ժողովածուն թարմություն կմտցնի ուսումնական գործընթացում, վստահորեն ասում են ԵՏ երաժշտության դասատուները։ Սաների մեջ էլ որոշակի ոգևորություն կմտցնի։ Մեզ համար նորություն և ուրախալի էր այս գիրքը, որովհետև նախ կան շատ աշխույժ երգեր են, որը պակասում է այժմյան երեխաներին, որպեսզի վայելեն իրենց մանկությունը անկախ ամեն ինչից։ Եվ շատ դժվար է հիմա գտնել լավ երգեր, որոնք ունեն դաշնամուրային նվագակցություն։ Խաղու պար ժողովածույում ընդգրկված երգերից մի քանիսը միջազգային փառատոներում հաղթանակ են բերել կատարողներին։ Մրցանակներ կարող են շահել նաև նոր կատարողները։ Եթե մենք ուզում ենք մեր սերումներին հայեցի դաստիարակենք, բնականաբար հայկական ստեղծագործությունները շատ նպաստում են երեխաների զարգացման համար։ Դասականն էլ է անհրաժեշտ, որպեսզի երեխան տեղեկություն ունենա, բայց ոչ բոլոր երեխաներն են, որ կարողանում են դասական երաժշտությունը ընկալել և ճիշտ կատարել։ Դա արդեն մանկավարժի և երեխայի համագործակցությամբ ինքը արդեն գտնում է, երեխան կարող է դասական ստեղծագործությունը կատարել, բայց մեր հայկական ստեղծագործությունները շատ կարևոր են։ Շնորհանդեսը հաջող անցավ նաև Կապանի թիվ 1 երաժշտական դպրոցում։ Զարա Պետրոսյանը բոլոր երեխաներին նվիրեց նոտաների տետրեր, իսկ դասատուներին իր ժողովածուի օրինակ։ Երեխաներ ունենք, որոնք ձգտում են էստրադա երգել, ու այս երգերը հենց այդ ոճի մեջ են գրված, ու շատ լավ է, որ արդեն նոտայագրված պատրաստի երգեր են։ Կարծում եմ, որ սա մեծ թարմություն կմցնի մեր երգերի մեջ, մեր երգացանկերի մեջ, անպայման կընդգրկենք։ Շատերը, ասենք, այդ նույն նյութերից արդեն հոգնել են և նորություններ են ուզում, և շատ ուրախ ենք, որ այսօր Տիկին Պետրոսյանը եկավ և մեզ նվիրեց այս գիրքը։ Զարա Պետրոսյանը դեռ մի քանի շնորհանդես է նախատեսել անցկացնել, իսկ առաջիկա աշխատանքը կապված կլինի Գառնանը Գյումրիում կայանալիք երգավազք փառատոնի հետ, որում հուսով է կհանդիպի նաև Սյունեցի շնորհալի կատարողների։
Անցնենք միջազգային լրահոսին։ Իրանը հաստատել է սպահանում գտնվող ռազմական գործարանին հունվարի 28-ի լույս 29-ի գիշերը հասցված վնասի մասին տեղեկությունները։ Կիրակի երեկոյան հաղորդել է Իսլամական Հանրապետության պետական հեռուստատեսությունը, պնդելով, որ երկրի հոբ ուժերին հաջողվել է խոցել գործարանը գրոհած քվադրոկոպտերները։ Ավելի վաղ Իրանի պաշտպանության նախարարությունը հայտնել էր, որ գործարանը գրոհել են 3 անօթաչու սարքեր, որոնցից 2-ը խոցվել են, 3-րդի հասցրած վնասն էլ աննշան է եղել։ Անօթաչու սարքերի ծագման մասին առայժմ տեղեկություններ չկան։ Միջազգային միջնորդություններին ծանոթացեք համառոտ տեսաշարով։ ԱՄՆ զինուժը ներգրավված չի եղել Իրանի դեմ հարվածներում, ինչպես հաղորդում է Reuters-ը, Պենտագոնի խոսնակ Պատրիկ Ռայդերը նման հայտարարություն է արել իրանական սպահանում ռազմական գործարանի վրա անօթաչու թռչող սարքի հարձակման լույսի ներքո։ ԱՄՆ պետ քարտուղարն ասել է, որ Իրանը մերժել է միջուկային համաձայնագրին վերադառնալու ներկայիս առաջարկը, հավելելով, որ Վաշինգտոնը դեռևս կարծում է, թե դիվանագիտությունն ամենաարդյունավետ միջոցն է իրանական միջուկային հարցը լուծելու համար։ Միաժամանակ նա ասել է, որ ռեժիմի փոփոխության որոշումը ի վերջո մնում է ժողովրդին։ Թուրքիայում ԱՄՆ դեսպանատունը իր քաղաքացիներին նախազգուշացրել է Ստամբուլում եկեղեցիների, սինագոգների և դիվանագիտական ներկայացուցչությունների վրա հնարավոր հարձակումների մասին։ Հատկանշական է, որ սա վերջին 4 օրվա ընթացքում երկրորդ նման ծանոցումն է Եվրոպայում ուրանի այրման դեպքերից հետո։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը քննադատել է իր ֆրանսիացի գործընկեր Էմանուել Մակրոնին, պնդելով, որ նա չունի իր պաշտոնի համար անհրաժեշտ որակավորումը։ Նա հայտարարել է, որ Ֆրանսիան շահագործում է աֆրիկյան երկրները, մատնանշելով երկրի հարաբերությունները Մալիի ու Բուրկինա Ֆասոյի հետ։ Ռուսաստանի և Թուրքիայի նախագահներ Վլադիմիր Պուտինի և Ռեջեփ Թայիփ Էրդողանի հարաբերությունների հիմքում փոխադարձ հարգանքն է և ստանձնած պարտավորությունները կատարելու կարողությունը, հայտարարել է Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ Թուրքիայի նախագահը Անկարայի և Մոսկվայի հարաբերությունները ազնիվ և հարգալից էր որակել։ Անցնենք մարզական լրահոսին։ Վեյք Անզեի ավանդական շախմատային մրցաշարը անսպասելի ավարտ ունեցավ։ Մինչև վերջին տուրը Ուզբեկ Աբդուսատորովը գլխավորում էր մրցաշարային աղյուսակը, սակայն սպիտակ ֆիգուրներով պարտության կրեց և 8 միավորով մնաց 3-րդ տեղում։ Մագնուս Կարլսենը նույնքան 8 միավորով զբաղեցրեց 3-րդ հորիզոնականը, իսկ հաղթողի կոչումը նվաճեց Նիդերլանդների ներկայացուցիչ Անիշ Գիրին, որի ակտիվում գրանցվեց 8.5 միավոր։ Մարզական միջնորդություններին ծանոթացեք հաջորդիվ։ Ինտերը Մարտինեսի խփած գոլերի շնորհիվ 2-1 հաշվով հաղթեց Կրեմոնեզեին, իսկ Ասերիայի առաջատար Նապոլին նույն հաշվով առավելության հասավ Ռոմայի նկատմամբ։ Մադրիդի Ռեալը ունենալով խաղային և տարածքային առավելություն Ռեալ Սոսիեդադի նկատմամբ 118 գրոհից գոնե մեկը չկարողացավ ավարտել դիպուկ հարվածով և ստիպված էր հաշտվել գոլազուրկ ոչ հոգիի հետ։ 10 հոգով մնացած Պարի Սեն-Ժերմենին չհաջողվեց Նեյմարի խփած միակ գոլի առավելությունը պահպանել և հանդիպման վերջին վայրկյաններին պատժվեց Ռեյմսի գոլային հակագրոհով։ Ավստրալիայի բացառաշնության տղամարդկանց մենապայքարը ավարտվեց սերբ տենիսիստ Ջոկովիչի 10-րդ հաղթանակով, իսկ կանանց եզրափակիչ մրցավեճը Բելարուս Արինա Սոբոլենկոյի և Ղազախստանի դրոշի տակ հանդես եկող Ելենա Ռիբակինայի միջև գլխավոր մրցանակի տեր դարձրեց 24-ամյա Բելարուսին։ Անցնենք եղանակի տեսությանը։ Հունվարի 31-ին առանձին շրջաններում սպասվում է ձյուն և մառախուղ։ Օդի ջերմաստիճանը փետրվարին էապես չի փոխվի։ Սյունիք հեռուստաընկերության եթերում Նուրեր Լաթվականն էր, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, միշտ նոր հանդիպում։